Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, առցանց առավոտի ուղիղ եթերում դեմ առ դեմ հաղորդաշարն է, որը, ինչպես գիտեք, իրականացվում է բանավեճային ֆորմատով։ Այսօր իմ զրուցակիցներն են Հայաստանի Հելսինկյան ասոցիացիայի նախագահ Միքայել Դանիելյանը, շնորհակալություն, պարոն Դանիելյան, և ռազմավարական և ազգային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Մանվել Սարգսյանը, շնորհակալություն։ Դուք ձեր հարցերը կարող եք ուղարկել և առավոտի, առցանց առավոտի կայքում, որպես մեկնաբանություն, և իմ Facebook-ի իմ էջում նույնպես որպես մեկնաբանություն։ Այս շաբաթ Հայաստանի և Ղարաբաղի սահմաններում հանգիստ չէր, կրակում էին, մենք ունենք նաև զոհ, և հարևան երկիրը ակտիվություն է ցուցաբերել, չէի ասի աննախադեպ ակտիվություն, բայց այնուամենայնիվ բավականին մեծ ակտիվություն է ցուցաբերել, իսկ վաղը Փարիզում հանդիպելու են Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները։ Եվ այս թեմայից մենք կսկսենք մեր քննարկումը, որը ընդհանրապես վերաբերվում է Ղարաբաղի հարցին, նրա հասարակական ընկալմանը, նրա քննարկմանը և նրանում, թե ինչպես է նրա մասին, թե ինչպես է հայաստանյան հասարակությունը արձագանքում այդ բոլոր իրադարձություններին։ Նախ եւ առաջ, որպես փորձագետ, հա Մանվել, ես ձեզ հարցնեմ, ինչու է Ադրբեջանը այս գործողությունները ձեռնարկել հենց հիմա, այդ հանդիպումից առաջ, կամ գուցե դա որևէ կապ չունի արտգործնախարարների հանդիպման հետ։ Ես կարծում եմ կապ ունի, վերջին տարիները մենք նկատել ենք, որ շփման գծի դեպքերը համընկնում են, ասենք այս կամ այն բանակցային պրոցեսի հետ, ասենք ինչ-որ ակտի հետ, բացի դրանից Ադրբեջանի պաշտոնյաները, հենց կոնկրետ Մամեդյարը, արտգործնախարար, բազմիցս հայտարարել է, որ այդ միջադեպերը իրենց դիվանագիտության շարունակությունն է, կոչել են ռազմական դիվանագիտություն, որի միջոցով փաստորեն ավելի ազդեցություն են փորձում թողնել թե միջնորդների վրա, թե ասենք ճնշում, օգտագործում են որպես ճնշում Հայաստանի։ Դրա համար ես կարծում եմ, որ հենց այս սպասվելի հանդիպման հետ էր կապված այդ դեպքը։ Համանախագահ երկրների ղեկավարները բազմիցս ասել են պատրաստել ժողովրդներին ոչ թե պատերազմի, այլ խաղաղությանը, հա՞։ Ստացվում է պատրաստել խաղաղությանը, թե չի ստացվում Հայաստանում և Ադրբեջանում։ Նախ ասեմ, որ այս թեման գործընթաց, Ղարաբաղյան գործընթացը, որը դուք առաջարկել եք մեզ զրուցելու համար, իմ համար շատ մի քիչ հեռու է, էլի, ես իրավապաշտպան պաշտպան եմ, իմ համար կա սև ու սպիտակ կա, այն մոխրագույնի 50 ստվերն է, դա սեքսի մասին, ախպեն, հա, այդ է, որն է սևը, որը սպիտակը, սևը է դա, որ իշխանությունները չեն ուզում, ոչ մեր իշխանությունները ուզում, ոչ էլ Ադրբեջանի իշխանությունները ուզում, որ ընդհանրապես մի բան ստացվի, դրանց համար այդ միջակը շատ լավ է, շատ հարմար է, և դրանք ոչ մի բանակցային գործընթացի մասին իրականության մեջ չեն մտածում, հա հանդիպում են, հա խոսում են, հա իրար ինչ-որ մեղադրանքներ են առաջադրում, դրանով պրծնում ամեն ինչը։ Իսկ ինչով են նրանք շահագրգռված, ինչո՞ւ է դա ձեռնտու նրանց։ Ու նույն նախ ասեմ, որ ամենակայֆ բանը դա իշխանություն պահելու ձևն է, և Ադրբեջանում, և Հայաստանում, եթե օպոզիցիան հանկարծ փորձի քայլ անել դեպի իշխանապահություն, միանգամից բերում է Ղարաբաղի խնդիրը, ասում են դուք ստեղ խաղեր եք տալիս, իսկ մենք այնտեղ պրոբլեմներ ունենք տարածքային, դուք ինչ չեք ասում, և մենք և իրանք, դա նորմալ բան է, բանակցային գործընթացը կլինի նորմալ այն դեպքում, և այնտեղ, և այստեղ կլինեն լիբերալ դեմոկրատական հանդուրժող իշխանությունները, դա շատ հեռու է դեռ, և այնտեղ, և այստեղ, դրա համար իմ համար, իսկ ժողովուրդները շտուայս մենք շփվում են, և նորմալ են, և ես ընկերներն եմ Ադրբեջանում, և մենք նույն կարծիքի ենք, և դրա մասին մենք խոսենք, իսկապես այդպես է, որ մեր և Ադրբեջանի իշխանությունների Ղարաբաղի հարցը մահանա է, այսպես ասած, ինչպես որ Միքայելն է կարծում։ Այդ ամեն ինչը ինչ-որ Միքայել ասեց, այդպես է, մենք ունենք կոնֆլիկտային վիճակ, օգտագործում է ռեժիմը դա, այն երկրները, որտեղ նմանատիպ իշխանություններ են, չկա կոնֆլիկտ, մի ուրիշ բան են գտնում, բայց մենք պիտի փորձենք իսկապես մտածել, այդ որ հանդիպում են, հանդիպեն, չհանդիպեն, նշանակություն ունի, թե չէ։ Իդեք մի ամենակարևոր հանգամանք պետք է իսկապես քննարկել, Ադրբեջանը ո՞նց է նայում այդ կոնֆլիկտին ընդհանրապես, և ընդհանրապես ինչ է նշանակում բանակցություն Ադրբեջանի հետ,
ասենք բաղը կգան իսկապես նորմալ իշխանություններ համ այստեղ համ այնտեղ ի՞նչ պիտի անենք ես ինչ եմ կարծում ադրբեջանցիները կորցրել են 94 թվականին Ղարաբաղը եւ ինչ որ տարածքներ եւ 20 տարի է ինչով է զբաղված ադրբեջանի իշխանությունը նա փորձում է պայմաններ ստեղծել վերադարձնել դա նրանք իրավունք ունեն իրենց ձեռքին պահում այս բանակցությունների մասնակցելը տարբեր միջազգային հարթակներում այս կամ այն բանաձևեր ուժով զորով փողով իրական նաև դիվերսիոն գործողություններով գործողություններով պահեն իրավունքը խոսում են շատ պաշտոնյաներ եւ անգամ Ալիև հերներ դրա մասին խոսել որ մենք սա կորցրել ենք Հիմա կվերցնենք թե չենք վերցնի, ես չգիտեմ, բայց իրավունքը պահել ձեր ձեռքին։ Մնացածը երկրորդական է։ Այս Սերյունդուչյանի մյուսը կանի։ Այսինքն այս մոտեցումը ինքնին արդեն պիտի արդեն հայկական կողմը քննարկի, եթե մարդիկ այդ մոտեցումը ունեն։ Դու ինչի մասն ես բանակցում։ Դու կարծում ես, որ լիբերալ ժողովրդավարական իշխանությունները ինչպես որ Միքայելն է ասում, նրանք նույնպես իրավունքը կփորձեն պահել իրենց ձեռքը բայց ի՞նչ անեն եթե կորցրել են նրանք կամ պիտի հրաժարվեն ուծը հրաժարվեն ճանաչեն չէ մյուսի իրավունքը ինչու՞ նրանք ոչ մի թուղթ չեն ստորագրում կարող են ինչ-որ թղթեր ստորագրել ցանկացած թուղթ որը ադրբեջանը ստորագրի իրավունքի մի մասը պիտի հանձնի կամ Ղարաբաղի կամ Հայաստանի տեսնում եք դրա համար նրանք ոչ մի բան չեն ստորագրում ցանկացած թուղթ Սա շատ էական հանգամանք է, որը պիտի քննարկվի Հայաստանում, դոսենս այս վիճակում ո՞նց է գործում։ Լիբերալը որ գա կամ պիտի հրաժարվի, ասի պետք չէ մենք ճանաչում ենք այդ մարդկանց իրավունքները, ինչ որ հարաբերություններ եք ստեղծում, հետո կփորձենք կարգավորել մեր հարաբերությունը։ Կամ պիտի նույնը անի, ասի կորած է, վերջացած է։ Եկեք շարունակենք սերունդ է սերունդ։ Երեխեքի գլուխը մտնեն։ Բանը ավելացնեի։ Հայաստանը պիտի այդ քայլինի դա։ Հայաստան դի կամ ընդունի կամ չընդունի հասկանա այդ ինչա կատարվում որովհետև այդ վիճակում Ղարաբաղը անկախ չի եթե Հայաստանը չի ընդունում Ղարաբաղը Ղարաբաղի անկախությունը ճիշտ եք ասում անիմաստ է ընդհանրապես ինքը որպես ինչա բանակցում ինչ պիտի անի Միքայել ճանաչի կամ ճանաչի Ղարաբաղի Ղարաբաղը ճանաչի հա այո Հայաստանը ի վերջո իրավաբանորեն Ղարաբաղը անջատվել է Հայաստանից Չէ՞ որ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը դեռ չի փոբան չի եղել։ Չի բեկանվել։ Բեկանվել։ Հետո Ղարաբաղը ճանաչեց իր անկախությունը։ То есть իրավաբանորեն իմ կարծիքով Հայաստանը Ղարաբաղը անկախացավ Հայաստանից։ Եվ Հայաստանի դեմոկրատական քայլը կլինի այն, որ ճանաչեր Ղարաբաղի անկախությունը։ Դա կհամաձայնեն։ Եթե մեր հասարակության մեջ իհարկե քննարկումներ շատ քիչ են այդ հարցերի շուրջ, բայց լուրջ խնդիր է դա։ Ի վերջո, գիտեք ոնց է, իրավունք ճանաչելու խնդիրը 23 տարի է այդ ժողովուրդը ոչ լեգալ պայմաններում երկրագնդի վրա ապրում է։ Դուք ասում եք դա քիչ բան է։ Երևի միակ ժողովուրդն է ոչ լեգալ։ Մյուս կողմից այդ ժողովուրդը ոչ մի պատասխանատվություն չունի աշխարհի առաջ։ Որտեղ եթե դուք որևէ իրավունք չեք ճանաչում այդ մարդկանց, նրանք էլ ոչ մի պատասխանատվություն ձեր առաջ չունեն։ Լսեք ինչ իրավիճակ է ստեղծվել։ Հիմա երբ որ Հայաստանում խնդիրը դրվում է, ճանաչել, չճանաչել, միանգամից ասեք անվտանգության խնդիրն է մերտը բերվում։ Կան ինչ որ ասեք կարտատիպեր, ճանաչելը սենց կլինի, նենց կլինի, բայց երբեք չի քննարկում մի կարևորագույն հարց։ Ի վերջո դուք այդ մարդկանց իրավունքը ճանաչում եք թե չէ։ Թե չեք ճանաչում։ Այսինքն խնդիրը իսկապես խորքային է եւ խնդիրը իրավունքի ոլորտում է, թե Ադրբեջանի կողմից, թե աշխարհի, թե Հայաստանի։ Դուք ճանաչում եք այդ մարդկանց իրավունքը, դեռ չեք ճանաչում։ Ոչ ոք չի ճանաչում, չէ՞ Հայաստանում որ իշխանություն թույլ կտա Ղարաբաղի ժողովուրդը ազատ ընտրություն անի եւ իր իշխանությունը ձևավորի։ Այդ իրավունքն էլ չի պաշտպանվում, հասկանու՞մ եք, ինչ մնաց միջազգային ուրիշ իրավունքներ։ Հասկանալի խնդիր է։ Այ ես հանդիպում եմ, ասենք, ադրբեջանցի լրագրողներին, դուք հանդիպում եք ադրբեջանցի իրավապաշտպանների հետ ոչ մի խնդիր չունենք, նորմալ խոսում ենք, զրուցում ենք, նորմալ մարդիկ են եւ դրական, ես էլ դրական կարծիք ունեմ այն մարդկանց հետ մասին։ Այնուամենայնիվ այդ օրը ընդհանրենք ձեր շփման օրը, իմանում եք, որ սահմանում զինվոր է սպանվել։ Հայ կամ ադրբեջանցի։ Դա չի մտա գնում ձեր խոսակցությունը, ձեր շփումը։
Գիտեք, զինվորի սպանությունը դա իրավապաշտպանների հետ կապ ունի այնքանով, որ մենք պաշտպանենք այդ զինվորի իրավունքը, նա ցած իշխանության պատասխանատվությունը։ Իսկ մեր իշխանությունները մենք լավ գիտենք, եւ մենք լավ գիտենք, եւ դրանք լավ գիտեն իրենց իշխանությունները։ Եվ ասում են sorry but it's մենք այս ձեւի երկրները մենք ապրում ցավոք, մենք չենք կարողանում նորմալ դրա մասին խոսել, ի՞նչ անենք։ Դա շատ նորմալ է։ Չէ, ինձ թվում է, գիտեք, ոչ մի անգամ մեր մոտ այսպես խնդիր չի եղել։ Իմ կոլեգաները ադրբեջանցի, իսկ ես շատ եմ շփվել եւ երկար ժամանակ եւ շատ եմ գնում այնտեղ, այսպես բան չի եղել, չէ։ Հա, ցավում ենք մարդում մահանալու կապակցության, բայց ոչ հարաբերական խնդրի բանով, պլոսկստով։ Ռամիլ Սաֆարովի դեպքից հետո այդ հարաբերությունները չլարվեցին։ Այն մարդիկ, որոնք իմ հետ շփվում են, դրանք դեմ են, չեն ընդունում։ Եվ բաց ասում են, որ նրանք դեմ են։ Այո, իմ ընկերները ասում են։ Իսկ իմ ընկերները շատ լուրջ իրավապաշտպան զբաղվում են, շատ լուրջ իրավապաշտպան բան դաշտ Ադրբեջանում։ Եվ չեն հետապնդվում։ Հետապնդում են, ի՞նչ են հետապնդում։ Հիմա որ նայես, ինձ ասեն, որ դու էլ չես հետապնդվում։ Բայց ես լավ եմ գիտեմ, որ ես հետապնդվում եմ։ Դե հիմա եթերում խոսում եք։ Ոայ, իշխանությունը դες շատ շնորհակալություն պատրաստ հետ։ Բայց ի՞նչ ինտերնետային եթերը։ Դե, հաճույքի հիմա։ Հա, մի չոր բան եք ուզում ավելացնեք։ Չէ, ես դու չի գործ ունեմ իր ապաշտպանների հետ։ Չէ, ես սամանգամ կամ եղած կամ չեղած, ինչու՞։ Դու ի՞նչ ասես, չէ, մենք իր ապաշտպան ենք, մեր ոլորտի մեջ է։ Ես էլ չգիտեմ դա ինչա ուղղակի, չեմ հետաքրքրվում։ Երևի էտա չի բան։ Հասարակությունները այնուամենայնիվ, որ ասում են ժողովրդական դիվանագիտություն, եւ ամեն անգամ, երբ որ ԵԱԿ Մինսկի խմբին համանախագահները գալիս են, տարածաշրջան ասում են, ստեղծեք Հա, ի՞նչ է, ստեղծվեք ինչ որ միջոցառումներ, որ դուք իրար ավելի շատ վստահության միջոցառումներ դառնաք։ Այ կարևոր բան ասեցի։ Գիտեք, վստահությունը ո՞նց է ստեղծվում։ Այ ես օրինակ հենց հիմա ինձ թվում է մեծ վստահությունն է։ Չէ՞ որ ասեցի, ես բացարձակապես չեմ էլ հետաքրքրում իր պաշտպան ով է։ Արդեն ինձ թվում է անվստահելի բան ստե չկա, չէ՞։ Մենք կարող ենք հանգիստ խոսել։ Հիմա երբ որ ադրբեջանցիները կամ ուրիշները, չգիտեմ, տարբեր միջազգային կառույցներ ասում են ստեղծեք վստահության մտնելու։ Ես անդադար հարցնում եմ, ասած ի՞նչ փիլիսոփայության հիմա վրա է ստեղծվում։ Ասում են դե մարդասիրության։ Բայց ասի մարդասիրության փիլիսոփայությունը ո՞նց կարող է ստեղծի, ասենք վստահության մտնելորդ։ Վստահության մտնելորդը ստեղծում է ճշմարտության վրա։ Երբ որ ես իմ հակառակորդին ասում եմ, որ շատ կներես, դու ոչ մի բան ես ինձ համար, դու ընդամենը ինձ խանգարում ես, ես չգիտեմ քեզից ոնց պրծնեմ, դու չես թողում ես ապրեմ մարդու նման, ես ստիպված եմ դամ քո իհարկե ստեղից արդեն ինչ որտեղից անվստահություն պիտի լինի։ Եթե մարդուն ասել ես, ես ստիպված եմ քեզ հետ նստեմ, տեսնենք ինչ անենք։ Եթե դու էլ ես նույն վիճակում, արդեն վստահություն է ստեղծում։ Վստահությունը ստեղծում է իսկապես։ Բայց եթե դու իրավունքները ճանաչելու վրա, դու ասում ես, դու ինձ չես հետաքրքրում, դու ինձ պետք չէ, ինձ չես շփվում։ Ես ասում եմ, թունավորում ես դու ինձ, չես թողում ես ապրեմ, ես չեմ ուզում ես զինվորներ ընդ զոհվեն։ Իմ տղան էլ է բանակում Ղարաբաղում, չեմ ուզում զոհվեն։ Ես ստիպված եմ գամ քեզ հետ խոսեմ։ Ու ես քեզ ասում եմ, ես քո իրավունքը ճանաչում եմ, լինել թշնամի, քո հողերի համար պայքարել, չգիտեմ, մտնել ծովը, բոլոր քո իրավունքները։ Դու որևէ իրավունք ճանաչում ես։ Ես ունեմ իրավունք, թե չունեմ։ Եթե չես ճանաչում, քեզ այդ ինչի մասին խոսեմ։ Սրանից հերթով արդեն կարելի է հանգիստ նստել խոսել, եթե մարդ ցանկություն ունի։ Եթե ցանկություն չունի, խոսենք մարդկության մասին, լիբերալիզմի մասին, նացիոնալիզմի դա ու՞մ է պետք, խաբեբանությունը, չէ՞։ Ռոպե մեկ գալիս է, ասեք, Ադրբեջանի Մոսկվայում դեսպանը, գալիս է Ղարաբաղ, ստե չգիտեմ ինչեր էր խոսում, բայց ինչ լավ է, ես ինչ էսի, բազում գնում դա խցում հակառակը խոսել, վստահությունը որտեղից պիտի լինի։ Վստահությունը իրավունքները ճանաչելուց է գալիս։ Այսինքն ինչի հիման վրա պետք է լինի վստահությունը ժողովրդների միջև, եւ այդ թվում նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովրդների միջև։ Ավելի շատ ճիշտ ասեցա, եթե կա հասկացողություն հարցի, կլինի վստահություն։ Դրա համար ասում եմ, մեր մոտ իմ գործընկերների մոտ կա վստահություն իրար նկատմամբ։ Այն մարդիկ, որոնք չեն ուզում իրար լսեն, չեն ուզում իրար հասկանան, ոչ մի վստահություն չլինի։ Իսկ ես վստահ եմ, որ իշխանությունները մեր իրար չեն վստահում, ոչ էլ հավատում են, ոչ էլ ուզում են լսեն։
İşխանության ներսում վստահություն չկա։ Չէ, չէ, իշխանությունների, Ադրբեջանի եւ Հայաստանի, հա, Հայաստանի։ Դրա համար հավաքվում են եւ խոսում են, տարիներով կան խոսան։ Այն վայ ես տեսել եմ նույնիսկ հանդիպումը բանում, հա, այդ ոչ օֆիցիալ հանդիպումները այդ քաղաքացիական Մինսկի խմբի բաների, հա, Դավիթ Շահնազարյանը եւ Ադրբեջանցի Ալիև, հա, Իրավիզավին։ Ստաց խոսում ենք Կիևում, ես լսել եմ, խոսում ենք միասին, սուրճ ենք խմում, հա, վստահություն կար իրանց մեջ։ Հա, վստահություն կար, շատ լավ իրար հետ խոսում են, շատ լավ ինչ-որ բաներ են գրում, շատ լավ միասին ելույթ են ունենում։ Տեսել եմ, այդ վստահություն էր։ Հիմա ես խոսում եմ Ադրբեջանցի Էլդար Զենալովի հետ, իմ ընկերոջս, ամենա մոտիկ ընկերոջս, ամենա երկարատև ընկերոջս հետ, եւ մեր մոտ վստահություն կա, մենք կարող ենք լսել եւ իրա դեմ ասել է եւ իմ դեմ ասել է եւ ամեն ինչ նորմալ կլինի եւ ելի վստահություն կա։ Իսկ ժողովրդների մեջ էլ վստահություն կա։ Ես վստահ եմ, որ եթե ժողովուրդ, եթե պատերազմ, նո որոշում կայացվի ինչ որ Հարաբաղի Հայաստանի կողմը դարձան, ինձ թվում է ժողովրդները չեն ուզի կռի բանը։ Կռիվը ոչ ոքին պետք չի։ Պատերազմը պետք չի ոչ ոքին։ Ես դասում եմ ինչ-որ պացիֆիստ, ու ես հույս ունեմ, որ մարդիկ հոգու խորքում պացիֆիստ։ Այսինքն, եթե նրանք հարցակվեն, մենք չենք պաշտպանում։ Չեն հարցակվի ոչ ոք։ Ոչ ոք չի ուզում անալ, ու դու ասել, որ տարածքի համար կարելի է մեռնել։ Հա։ Չէ, ինձ թվում է չի կարելի մեռնել տարածքի համար։ Ավելի կյանքից ավելի բարձր բան չկա։ Աստվածն է մեզ կյանք տվել, թող Աստվածը իրավունքունի մեզ այս կյանքը վերցնել։ Բայց արդեն մեռել են հազարավոր մարդիկ, չէ՞։ Հա, դա պրծանքների լավ հերի չի։ Էլիս շանագենք մեռնել։ Տարածքի համար կարելի է մեռնել, թե չէ։ Այդ ոնց ես քո իրավունքը ճանաչում, չէ՞։ Ես կարծում եմ, որ մարդը գնում պայքարում է, եւ կյանքը տալիս է իր իրավունքը նվաճելու համար։ Չի համարվում։ Իր իրավունքը նվաճելու համար։ Իրավունքը իհարկե մարդիկ տարբեր ձևով են հասկանում։ Եվ այստեղ կարելի է վիճել, ցանկացած խմբեր կվիճեն իրար հետ։ Մի շերտ մարդկանց գտնում է, որ իրավունքը սա է, այո, սա տարածք է, արժեք է, մենք կգնանք դրա համար պայքար, գնում պայքարում անում են։ Մյուս շերտը կարող է գտնել, որ ոչ, մեր իրավունքը մենք ուրիշ ձևով պիտի դիտակցենք, մեր իրավունքը արժանապատվությունն է, կյանքն է, զարգացումն է։ Մարդիկ կարող են դրա համար գնան պայքարեն, ելի նույնպես զոհվեն։ Այսինքն, դա շատ սուբյեկտիվ բան է եւ երբեւե այստեղ կոնսենսուս չի լինում։ Այս կամ այն հասարակության մեջ կարող է դոմինտանտ լինի այս կամ այն մոտեցումը։ Մեր հասարակության մեջ ո՞նց։ Մեր հասարակության մեջ նույնպես տարբեր է։ Ես տեսնում եմ, իհարկե տարբեր է, այդ վեճերը կան, բայց դոմինանտ մոտեցում չի ձևավորվում։ Դժվար է ձևավորվել, իհարկե, երբ որ դու կոնֆլիկտային վիճում ես, անմիջապես վիճակում ես, իսկապես դա դժվար է։ Բայց առավելևս գոյություն ունի այդ ձգտումը, փորձել գալ մի տեսակետի, մի մտքի գա։ Անկամ երբ որ մենք խոսում ենք Ղարաբաղի անկախության մասին, մենք տեսնում ենք հասարակության մեջ մարդկանց, որոնք որ դեմ են, ասում են դա մեր երկրի մասն է։ Դուք ո՞նց եք ասում այդպես։ Կան մարդիկ, որոնք ասում են այդպես չէ։ Ո՞նց է մեր երկրի մասը, երբ որ ես նորից եմ գտնում 23 տարի, ոչ ոք այդ մարդկանց իրավունքը չի ճանաչում։ Դուք քաղաքացիներ եք այս երկրի, հազարում իրավունք ունենք։ Բայց հենց դուք այն մարդկանց նույն իրավունքները չեք ճանաչում։ Ասենք սա շատ ավելի լուրջ խնդիր է, քան հենց նենց, գիտեք, ասել էլի, այսինքն շաշկան ձերքին։ Այս մեր մաքսային պատմությունները, հա, սեպտեմբերի 3-ից հետո սրելու են իրավիճակը, թե ընդհակառակը, գուցե լիցքաթափելու են հայ-ադրբեջանական այդ հակամարտության կամ ոչևէ ձևով չեն ազդելու, հա, միլիտարիզացիա շրջանի, հա, տարածաշրջանի։ Ու մենք տեսնում ենք, չէ, որ Ռուսաստանը նոր կուրս է վերցրել, նորագույն հարձակողական զենքեր է տրամադրում Ադրբեջանին։ Մեր աչքի առաջ է կատարվում։ Ինչու՞։ Ոչ ոք այդ հարցին չի պատասխանում։ Սա արտացոլում է հենց այն նոր process-ները, որոնք որ գոյություն ունեն ռուսական քաղաքականության մեջ։ Այդ թվում է դու մաքսային, չգիտեմ, պրոյեկտները, հազար ու մի ուրիշ պրոյեկտներ, որոնք ինձ համար երբեք ինտեգրացիոն պրոյեկտներ չեն եղել։ Դա գեոպոլիտիկ պրոյեկտներ են, որի միջոցով մեր գլխին են փաթաթում, ասեք, երկարատև, ինչ որ մեր ժամկետ ունեցող պայմանը կա գրեր, եւ ոչ միայն, այսա բոլորի գլխին են կապել։ Իմաստը դա է։ Ռուսաստանը թույլացել է, թուլանում շարունակում է, դրա համար են անում։ Եվ այդ պատճառով է պրոյեկտը իրականացնում։ Ոչ թե պրոյեկտ չկա, պայմանագրեր, պայմանագրերը, այդ պայմանագրերը երկարատև։ Ադրբեջանի բանակի զինումը, ինչու են զինում, թշնամական երկրի բանակ, որ կոնտրոլ պահեն, ձև չունեն,
թուլացող երկիր է, գնում են նենց քայլերի, որոնք ավելի մեծ վտանգ են ներկայացնում բոլոր իր հարևանների համար։ Հարց երկու մասնակիցներին, Հովսեփանանով, ուրեմն օկտատերը, հերոստատետողն է հարցնում, իսկ գուցե ընդհանրապես պետք է դադարեցնել, հարցնում է հերոստատետողը բանակցությունները Ադրբեյանի հետ։ Դադարեցրածնել։ Դադարեցրածը գոյություն չունեն։ Իմաստը ուրիշ է, որ մենք տեսնենք, եթե ինչ իմաստ եք դնում սրա մեջ, ինչ իմաստ եք դնում, ասենք դադարացնենք, որ վերցնենք ինչ կուրս վերցնենք, այսինքն ինչ ալնենք։ Այո, որ կուրս վերցնենք։ Սրա մասին կարելի է իհարկե խոսել, բայց կոնկրետ դադարեցված են։ Մաքսային միության մասին խոսվեց, ես ճիշտ ասած մտավախություն ունեմ, որ այն հեղ-հեղուկ եւ ոչ ժողովրդավարական վիճակը, որը կա Հայաստանում, այդ մաքսային այդ պատմություններով կվատանա, այսինքն նույնիսկ այն շրջանակները, որ կան հիմա խոսքի ազատության կամ չգիտեմ ցույցերի ազատության, դրանք կկրճատվեն այդ մաքսային միության ազդեցության տակ, թե՞ չէ։ Ավելի շատ կրճատվել չեն կարողանում, այս արդեն կրճատված է։ Խոսքի ազատություն Հայաստանում չկա։ Ոչին բանի ազատություն չկա, սաղ պլանավորված, թուլտված ազատություններ են, ոչ ավել, ոչ պակաս։ Ռուսաստանը գուցե ստիպի ինչ-որ ընդհանուր օրենքներ ընդունի, ես չգիտեմ մաքսային պատմությունը, մաքսային պատմությունը… Ոչ ոք չգիտի, մեր կառավարությունը չգիտի։ Եվ ասեմ, որ իմ համար այդ մաքսային պատմությունը, այդ մաքսային պետության պատմությունը իմ համար սկսվել է 95 թվականից, երբ ռուսական զորքերը եկան ստեղ։ Այսինքն բազան հիմնվեց, այո, դրանով պրծնում ամեն ինչը, դրանով պրծնում ամեն ինչը։ Խոսել հիմա ռուսական դպրոցներ, ռուսական լեզու, չեմ անում ինչ… Անիմաստ է, եթե գենպրոկուրատուրայի շենքի վրա գրված է դատախազություն պրոկուրատուրա պրոջեկտը, թո դրա մասին մտածեն, երեք հատ լեզվով խեն գրեմ։ Հələ հաստատ անգլերեն բառուսերեն խեն գրեմ պրոկուրատուրան, որ ցա քաղաքացիների կարդան։ Կամ որ փողոցի վրա անգլերեն գրած է ստոպ։ Է հարեն գրեք ստոպ։ Այդ քի դրա մասին չեք մտածում։ Դա սաղ սարկած է։ Եվ ակտիվական շարժումներն են Սարկովի, եւ բլոգերական շարժումները Սարկովի, եւ կանաչ շարժումը Սարկովի, սաղ Սարկովի։ Ինչո՞, մենակ ձեր շարժումն է Սարկովիչի։ Մենք ով։ Մենք իրավապաշտպանների։ Իրավապաշտպաններն են, այո, շատ։ Ես իմ կազմության համար եմ պատասխանատու, իմը Սարկովիչի։ Դրա համար եմ վրա կրակել, դրա համար եմ վրա հարցակվել։ Ա իսկ օրինակ կուտակային կենսաթոշակի դեմ շարժումը կամ 150 դրամ չեմ ուզելու։ Ավելի լավ է թող մտածեն եւ քաղաքացիական անհանգստություն հայտարարեն եւ ընդհանրապես տոկ բան չմուծեն։ Այդ ես կասկանամ, որ դա շարժում է։ Ինչ չեմ ուտեն, տրանսպորտի վարձ չեմ ուտեն։ Չէ, կամ գազի համար չեմ ուտեն։ Ընդհանրապես բան նալոգ չեմ ուտեն, տաք չեմ ուտեն։ Այս կասկանամ, որ դա շարժում է։ Քաղաքացիական անհանգստություն։ Մենք բոլորը չենք վճարում բան, հարկերը։ Всё, պրծավ։ Պետություն բարձի քեզ ոնց էս պայելու քեզ դրանից հետո։ Բայց ուր է, այդ քարին էլ չէ կարողանում ընդել։ Դրա համար տարբերություն կա Ուկրաինայի եւ Հայաստանի միջեւ։ Այդ դրան են կամաց-կամաց գալիս, բայց ես ուզում եի այն ամենայնիվ ասեի, այ դուք համաձայնվեցիք երկուսն էլ, որ Ղարաբաղի հարցը կլուծվի այն դեպքում, երբ մեր երկու պետությունները ավելի դեմոկրատական կդառնան։ Այս գործընթացները, որոնք սեպտեմբերի 3-ից հետո գնում են, դեպի դեմոկրատիա են մեզ տանում, թե ճիշտ հակառակը։ Եթե կոնցը, ես կարծում եմ կամի խնդիր, որը շատ ավելի էական է, օրինական իշխանության ձևավորելու խնդիրը։ Օրինական իշխանությունը նա կարող ավտորիտար բաներ կոշտ ձևեր գործի անգամ պահի, բայց նա չի պահի այդպես, ոնց որ ասեք, այս ուզուրպատորական իշխանությունը։ Ուզուրպատորական իշխանության էությունն է անընդհատ երկրից դուրս գտնել ռեսուրսներ իրեն պահելու, այդ թվում կոնֆլիկտային տարածքում, այդ նու մաքսային միությունում, մաքսային միությունը չլի մի ուրիշ տեղ գտնելու, այլ դա էությունն է։ Այստեղից է գալիս է ամեն ինչի են խառնաշփոթը, այն ինչ որ գոյությունն է երկրի ներսում։ Հիմա ես չգիտեմ, անմիջապես կարելի ասել, եթե օրինական իշխանությունն էս ձևավորած, դա արդեն իսկ կարելի հավասարացնել դեմոկրատական կարգի հետ։ Չգիտեմ, երևի նույնն է, կամ էլ սկիզբն է, ասենք դեմոկրատականի սկիզբն է։
բայց ես կարծում եմ բայց ոչ բավարար պայման է այո ասենք որպես սկիզբ եթե իսկապես ժողովուրդները ինչի՞ համար են պայքարում այ Միքայել ասում է ամեն շինծու է ամեն շինծու չի ես էլ եմ մասնակցում այդպես քաղաքացական բաներում եւ հրապ գիտեմ որ դա շինծու չի կարող է շինծու լինի բայց անազանդությունը Հայաստանում շատ փայլուն մի քանի անգամ ժողովուրդը արդեն ցա երբ դուց Վերջինը ասենք այդ 100 դրամի հետ կապված, երբ որ կասեցին կամ կառնեցին այդ որոշումը, կապել ամբողջ ժողովուրդը կամ մայրաքաղաքում պայքարել անհանգստությունը ցաբերել։ Միջև այդ Մաշտոցի բուրակում մենք փայլում տեսակ որ ոստիկանները ստիպած են թռնել այնտեղից իրենց երկաթները հավաքելու։ Եվ կլինեն ուրիշները, եթե այսօրվա այս երիտասարդները դեռ չեն ասել անհանգստության եւ եթե իրենք գիտակցում են, իրենք էլ կանցնեն անհանգստության։ Բայց համաձայն չեք, ինքը կարծում է որ իշխանությունն է հրահրում կամ չգիտեմ դու լատը։ Ոնց կարող արարի, դա հեքիաթները։ Մարդը վերջացավ, երբ որ Սերսարքյանը եկավ, ասեց՝ «Բաո պիտի գար, ուզ ձեզ օ պիտի գար»։ Սա տոտալիտար երկիր է, մարդիկ պայքարել են, որ ինքը գանդեր կզի ու հազնի ժողովրդին։ Օ պիտի գար իր տեղակալը։ Չէ, Մանվել, ես Զարուկյան գագիկի պիտի ուղարկես։ Ես հասկանում եմ, ասած Կուսակցությունների ստեղծած դեմագոգիկ պատկեր է դա, ես դրա համար եմ, կուսակցությունները, որոնք որ առաջին անգամ հարված են տեսել նոր ձևի պայքար, այսպես կոչված ապոզիցիոն կուսակցությունները, նրանք են հորինել դա, որ ականջներ տեսեք, սա պայքար չի, բոլոր երկրներում այդպես է։ Կուսակցություններին նույնքան վատ վերաբերում, որքան քաղաքացիական շարժումներին։ Չի, բայց կարող է իրաց թեզը համոզի չէ։ Ես կուսակցության հետ ընդհանրապես դա իմ համար շատ դժվար հասկացողություն է։ Վերջին հարցը, որը արդեն սկսեցիք դուք խոսել, Միքայել, կարճ, ուրեմն 1-1 րոպե։ Դա այն հարցն է, որը 2 ամիս, 2.5 ամիս Հայաստանում քննարկվում։ Ինչու Հայաստանում Եվրոմանդա Եվրոմայդան չի կայանում։ Այ, չգիտեմ։ Չգիտեմ։ Բայց ինչու՞։ Դու ասացի, տարբեր են, չէ՞, Հայաստանը, այն ինչ են։ Հա, բայց երևի ավելի ազատատեն չեն, ավելի ազատամիտ են ուկրաինացիների, եւ ուկրաինացիները տեսել են գոնե տեսել են մի ինչ որ դեմոկրատիայի նմուշներ անցյալ տարիներում, հա։ Ես մի բան եմ, դա հասկացել, երբ որ ես դեկտեմբերի 30-ին Ուկրաինայում էի, 17 ուկրաինական ալիքներից 5-ը ցույց էին տալիս մենթերի կողմից ծեծված երիտասարդներին։ То есть այդ կադրերը ցույց էին տալիս Հայաստանում, եթե դա ինտերնետ տելևիզիա չի, ոչ ոք ցույց չի տալիս։ Всё այդքան է երիկա։ Խնդրեմ։ Ինչու՞ չի կայանում։ Շինզո հարց է։ Ինչ կապ ունի Մայդանը։ Մայդանը Մայդան է։ Ազատության հրապարակը ինչու՞ չի։ Շատ ավելի էական պրոցեսներից հիմա Թայլանդում գնում, փայլում պայքար։ Ուտի երկրում այդ մարդիկ գալի։ Մեզ մոտ ագրեր ունենք մենք Թայլանդի հետ։ Իսկ Ուկրաինայի հետ միշտ նման։ Իսկ լավ ինչու Թայլանդ չի մեկի դեպքում։ Ինչու Թայլանդ չի, լավ։ Ինչու մենք Թայլանդ չենք։ Երբ որ մենք եղել ենք, իրանք չեն եղել։ 88 թվականին էր Հայաստանն էր անկոծում։ Հասկանում եք ոնց է, դա պետք է խնդիր է լինի քոնը։ Հա։ Խորքային քոնը պիտի լինի։ Եթե խնդիրը գոնը չի, դու ուրիշներ պաստառների համար չես պայքարի։ Այսինքն դու գնում ես Ուկրաինայի մոտ շատ շատ ավելի խորքային խնդիր է, քան Եվրոպայի հարց, հասկանում եք, շատ իրենք են գրում։ Որովհետև ձևավորվում է նոր քաղաքական ազգ, հասկանում եք, բարդ խնդիր է։ Դրա համար է այդքան ագրեսիվ էներգիան այդպիսի մեծ։ Ուղղակի դա այդ բանի մեջ է։ Ոչ, մեր խնդիրները շատ բարդ են։ Հասկանում եք, մեր խնդիրը պետություն կառուցելն է, պետություն, հասկանում եք, մենք կարողացել ենք մի խնդիր դնել Ղարաբաղի ազատագրելու, տեսնում եք, ամբողջ ժողովուրդը կարողանել ազատագրել, բայց մենք երբևէ չենք դրել իսկապես իրավական պետություն կառուցել, սահմանադրական պետություն, չկա, այսօր էլ բոլորը պայքարում են ինչի համար, իշխանապողություն, իշխանապողությունը ինչ է, այս մի բան դան գցենք, մենք վերցնենք, Է մեկը գցենք, մենք վերցնենք։ Այսինքն ուզուրպատորական պերմանենտ 18 տարեկան բան է, բայց ով է դնում խնդիր, որ եկեք կառուցենք քաղաքական պատասխանատվության ինստիտուտ այս երկրում, որն էլ հենց սկիզբն է պետության։ Ոչ ոք, ես չեմ ասել որևէ մեկից, որ մարդիկ նման խնդիր դնեն եւ իսկապես դա իրանց հետ։ Սա է մեր խնդիրը։ Սա որ երբ որ դու լուծում ես, դու ամեն մի հոսանքի հետ համաշխարհային լեզուն գտնում ես։ Պետություն չունես, ի՞նչ կապ ունի որտեղ ես։ Չգիտեմ, ի՞նչ պաստառների տակ ես ապրում։ Շնորհակալություն ձեր հետաքրքիր բանավեճի համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներն էին Հելսինկյան ասոցիացիայի նախագահ
Միքայել Դանիելյանը, շնորհակալություն, եւ ռազմավարական եւ ազգային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Մամվել Սարգսյանը։ Մենք կհանդիպենք մյուս շաբաթ, տեսյուն։